Արեցիր ինչ պետք է։ Հա, էն գոռ ընկերներից դավոյ կնիկը մոտս ա։ Այսինքն քաղաքում էս քանի օրը ոչ մի դվիժենի չի լինի, կարաս հանգիստ ծխոտ կենա անցկցնես։ Դատավորի աղջկան ես գողացել։ Ճանաչում ես։ Իրան չէ, հորը գիտեմ։ Երկրորդ սրոկ որ նստա ինքն էր դատս վարում։ Օրենքով աշխատող պրինցիպիալ մարդ է։ Փող, ծանոթություն, բան մոտը չի աշխատում։ Այդ աղջկան մատով չես կպնում։ Ու երկու օրից բաց կթողես։ Ռաֆ, ես քեզ ասում եմ, այդ աղջիկը իմ ձեռքը կոզր ա, որ ընկե ադեքին բռներից անեմ ու սպանեմ, դու ասում ես բաց թող։ Դու չլսար ես քեզ ինչ ասի։ Իմ պրոբլեմները քիչ են, հիմա էլ դատական համակարգն ես անում իմ դեմ։ Սյուզին բաց թողնելը սխալ որոշում է։ Իրան կարելի է բաց թողնել այն ժամանակ, երբ որ մարդն ու ընկերները մեռած կլինեն։ Լսի, այդ աղջիկը, որ երկու օր տուն չգնաց, չզանգեց, ընկնելու են հետևից մանգան ու հետքերը բերելու են քո մոտ, հետո էլ իմ։ Դե կստիպեմ, որ զանգի տուն մի բան խաբի, իբր ընկերուհիների հետ ա կամ չգիտեմ Վրաստան ա գնացել, մի բան կմոգոնենք։ Մի քանի օրից ավել պահեցիր, կասկածներ են առաջանալու։ Ինձ այդ մի քանի օրն էլ ա հերիք։ Քո մարդկանցից ո՞վ ա կուրսի, որ գողացել ես այդ աղջկան։ Ես իմ տղերքին վստահում եմ։ Ու շատ իզուր։ Չէ, Ջոգի, ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Դու շատ բան կա, որ չգիտես։ Ինչի՞ մասին ես խոսում։ Էդ հետո կասեմ։ Հիմա ավելի կարևոր խնդիր կա, որ պետք է լուծել։ Այդ ջահելների կողքից պետք է վերացնել սաղին, ովքեր իրանց օգնում են։ Թորգոմին որ արանքից անենք, մնացածը ես կանեմ։ Բա Վարդանը։ Էն գոռի տրիները։ Հա։ Դրան շուտվանից խփած կլինեի։ Պրոստը հետո իմացա, որ կրիականի պետերից են Դավթյանի ընկերն ա մարտական։ Հա, հիմա դրան չի կարելի սպանել։ Բայց կարելի է գլխին սարքել, որ տանեն փակեն։ Ես քեզ հասկացա։ Դե զբաղվի այդ հարցով։ Կզբաղվեմ։ Հիմա ասա, էդ իշ պրիդյավկա եղի, ես պիտի տղեկից չվստահեմ։